միրոպե ժողովուրդ, կոչ եմ անում, կոչ եմ անում բոլոր ընտղաները, ովքեր որ տեսել են ամեն ինչ, մենք շատ բան գիտենք, դեռ խոսելու ժամանակը կգա, մենք տեսել ենք այն սցենարը, որին այսօր մենք հասել ենք, առաջորդվանից ամսի 28-ից եղել ենք առաջնագծում, հիմա լսեք ինչ եմ ասում, կոչ եմ անում այն տղաները, ջոկատի հրամանատարները, որոնք որ գյուղով կամ կազմավորված եղել են ռազմաճակատում, կապվեն մեր հետ, որպեսի կազ կոմիտե ձևավորենք և պատասխան պահանջենք այսօրվա նախիր իշխանությունից, այսքան բան։ Ես ձեզ ասեմ, սա իմացեք ռազմի դաշտի պարտություն չի, սա արտաքին քաղաքականության պարտություն է, սա ապաշնոր քաղաքականության հետևանքը, ժողովուրդ լավ իմացեք, չեն մարսելու, ես երեկ զինվորը լացերելում ասում էր, հորս գերեզմանին գրամ ինչ ասեմ, 30 տարի առաջ հայրը զոհվեց, երեկ աղբերը զոհվեց, այսօր ես կռվում եմ, գնամ Շիրիմին ինչ ասեմ, ո՞նց տվինք ես հողը, ասում են, եթե շարունակենք կկործնենք Արցախը, ուրեմն վաղուց էր պետք մտածել և էշ չխոսալ արտաքին քաղաքականության մեջ, շատ բան գիտենք, քիչ են խոսում, նոր լսենք մեզ, կասկոմիտեա ձևավորվել բոլոր կռվող տղերքին, հրամանատարների կազմակերպում, մենք ձեզ ժամու օր կասենք, նոր եմ եկել, հենց նոր եմ եկել, հեսա ձևավորվենք մենք ձեզ խաբարկանում։